Ուրեմն ասեմ ձեզ, որ առաջ հինալ ավերցեմ քաղաքի պրոբլեմներով ապրող, եւ սա իմ քաղաքն է, սա Արեն Մկրտչյանի քաղաքը չի, սա իմ եւ իմ ապու պապերի քրտինքով ստեղծված քաղաքն է, ինչ եմ ուզում ասեմ, ուշի ուշով միշտ հետևել եմ ընտրություններին, բավականին ակտիվ քաղաքացի եմ, այսպես կոչված հպարտ քաղաքացի, մի կերպ պարտանում եմ։ Ուրեմն, երբ որ համայնքապետի ընտրություն պիտի լիներ այդ խոշորացումից հետո, անկյուն գումարած երեքում հրավիրված էին 4 թեկնած ուներ, եւ երբ հասավ այն պահը, որ հաղորդավարը ասեց ներկայացրեք ձեր կենսագրությունը, այնտեղ ներկայացրեցին, մարդիկ էին նստած, որոնք ունեին կրթություն, ունեին վաստակ, ունեին աշխատանքային փորձ, մի խոսքով ամեն ինչ, հերթը հասավ Արեն Մկրտչյանին, ասին ներկայացրեք ձեր կենսագրությունը, շատ այն դիժուրնի ժպիտը դեմքին, այսպես շոյող ժպիտով, շնորհակալություն եմ, իրա տված պատասխանը ես ցիտում եմ, շնորհակալություն եմ հայտնում եւ ժողովրդից, որ 2018 թվականին ձայնը տվեցիք ինձ եւ ուղարկեցիք ազգային ժողով։ Ինքը այդ ժամանակ նույնիսկ չէր հասկացել, որ ինքը մինչև 2018 թվականը հայտնի էր իր գոյությունը միայն իր ծնողներին եւ մի երկու հարևանի, իսկ որ հայտնվեց պատգամավորական աթոռին, դա միայն Նիկոլ Փաշինյանի անվան դեմը ծիճկա դնելու հետևանքն էր, դա իր վաստակը չէր, դա մեկ։ Երկրորդ, անցած 5 տարիների ընթացքում ականատես են եղել եւ ԿՊ-ականների ամբողջ երկրի ղեկավարության ավերման եւ այլն եւ այլն, բոլորը փաստերով կան, բոլորը նկարահանումներով կան, իսկ ինչ վերաբերվում է Արեն Մկրտչյանին, ես բարեր չեմ գտնում նկարագրելու, ստախոս դեմոդե ընդրաշավերանում դռնե դուր թխկացնելով լպստեց առաջի հարկերում ապրող, ինչքան 90 տարիք, 80-90 տարիք ունեցող մարազմացիկ ծերեր կային, որոնց համար այլևս էական չէր մի բուխանկա հացից բացի եւ իրան ծակ տապը չկան, ուրիշ ոչինչ իրեն չէր հետաքրքրում, լպստելով շարքով կարքով գնաց եւ այդպես հավաքեցին ձայներ։ Իսկ այն խոստումները, որ նախընտրական փուլում իրենք այսպես ծրագրավորած տալիս են, չի կատարվել ոչ մի բան, ոչ մի խոստում, բոլոր խոստումները մնացել են օդապարիկի մեջ, փուչիկի նման, եւ մինչեւ հիմա ոչինչ չի արել։ Ինչ որ մեկին տվին Սարահարթում տուն բարեգործների միջոցով, որը չուներ ոչ մի սանհանգում, ոչ մի կոմունիկացիա, բայց գնաց մարդը կանգնեց գերմանացիների կողքը, թե ես տուն եմ տալի, թե դու ով ես, որ տուն տաս։ Երկրորդը տվին Աքորի, ոչ տուն, ինչ որ մի դոմիկ, իրա ամբողջ արածը, եթե դա արարքա համարվում, եղելա դա, իսկ անկախությունից սկսած անցած 30 թե 30 քանի տարվա ընթացքում Ալավերդին ունեցելա առաջին քաղաքապետ Գոգինյան Հարութ, վերջին քաղաքապետ Խեչումյան Սասուն, բոլորին, որ գումար ես իրար, չեն արել Արկադի Թամազյանի ղեկավարման շրջանի 1%-ը։ Եթե չլիներ Արկադի Թամազյանը համայնքապետ, ճոպանի սարքելը, մարզադաշտի սարքելը, քաղաքացիների, կոնկրետ ես, քաղաքացիների ամենամանր խնդիրները, որոնք միշտ եղել են եւ մնացել են քաղաքապետների ականջների հետևում կամ անտարբերության իրենց դարակներում, Արկադի Թամազյանը նստելու երկրորդ օրվանից ես վկայում եմ, պատասխանատու եմ իմ ասած ցանկացած ոչ թե բարի, այլ ցանկացած տարի համար, նստելուց երկրորդ օրվանից մարդը սկսել է աշխատել եւ անում է այն աշխատանքը, որը պիտի արված լիներ մինչեւ Արկադի Թամազյանի կառավարումը։ Այո, Արկադի Թամազյանը խնդրանքով դիմել էր Հայաստանի կառավարությանը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, որպեսի, եթե դժգոհություն կա ավականու վերաբերյալ, լուծարվի, սակայն կառավարությունը չգնաց այդ քայլին։ Ըստ ձեզ ի՞նչն է խնդիրը, եւ արդյոք եթե նոր ընտրություն լինի, ԿՊ-ն կրկին կվերընտրվի ոչ միայն Ալավերդում, այլ Հայաստանում։ Հայաստանում նկատի ունի Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ։ Հիմա ես ձեզ ասեմ, եթե լինեին իրենք օրինապահ, ինչպես կանգնած են օրինականությունը պահպանող ցելի արմիա, կակ գավարյատ,
Եթե էլ պահպանվեր օրինականությունը, մարդիկ շատ հանգիստ, առանց այդ միջադեպերի, առանց այդ ոստիկանության, մի խոսքով կամանձիրովը չնին գրելու, կասեին ժողովուրդ, գնում ենք արտահերտ ընտրության, համոզված եղեք, որ իրենք վախ են նորից Թամազյանն ածնելու, դրաման չելան ածնելու. Որովհետև իրենց մեջ վախա մտած, որովհետև իրենք գիտեն արտահերտ ընտրությունների դեպքում, իրենք կստանային ոչ թե զրո, այլ սմինուսը զրո ձայն, որովհետև Նիկոլ Փաշինյանը բազմեց այդ աթոռին տալով բազմաթիվ խոստումներ և ժխտելով բոլոր տված իր խոստումները, ոչինչ իրականություն չդարձավ, այն 3000 դրամ ողորմությունները, որ այսպես վաղթ-վաղթ շպրտում են թոշակառուներին, հիմա ես պատրաստ եմ իմ ստացած 36000 դրամ թոշակը նվիրաբերել Արեն Մկրտչյանին և խնդրել ինձ տալ գրաֆիկ մի ամսվա համար 36000 դրամով, որ այսպես դրոշակարած ման են գալի, ինչի վրա ծախսեն, և ինքը ի վիճակի է ապրելու այդ 36000 դրամով, խնդրանքով, որ մեկից մեկ հաջորդ մինչև թոշակը ունենա գոնը 200 դրամ։ Ես էլ եմ միանում իմ 39000-ն էլ եմ նվիրում իրան իմ թոշակը։ Խոհարճան մի րոպե։ Իսկ ինչ այդ վախնա, որ իրենք չգնացին օրինականության ճանապարով, իրենք զբաղվեցին ձայների գողությամբ, մեկին ամուսնու վրա կամպրամատով, այն մյուսը չգիտեմ որտեղ աշխատում, ասել են, նո, ամուսնուդ վրա չգիտեմ ինչ կանենք, այդ ձայները գողացան, որսացին, իրանք արդար, մարդկային, ուղիղ հայացքով, ի վիճակի չեն, որև է բան անելու, ռուսը մի լավ խոսք ունի, իրան գործում են իսպատիշկա, այլ հիմա դրավար օրինակնա, ժամը 5:30 ասեցին մարդիկ, որ բերել են, կանգնացրել և իրենք մտել ներս, քաղաքացի եմ, նորից եմ ասում, մի կերպ փորձում եմ հպարտ լինել, իմ կրած ազգանունով և իմ գերդաստանով, հիմա ես գործ ունեմ շին վարչությունում, ես բաժնում, թուղթ պետի ստորագրվի, որի հիմա վրա է պետի շարունակվի այդ գործընթացը, ինձ չեն թողնում, որպես հհ, ազատ, ժողովրդավար երկրի հպարտ քաղաքացի, մտնեմ ավարտեմ գործս, ինչու, վախում են այդքան ժողովրդից, այո վախենում են, որ չվախենային Արեն Մկրտչյանին այսպես բարուրարած չէին բերի, բարուրարած էլ հիմա կխտտեն ուսերին, կդնեն ու կտանեն։